Սիրելի հայրենակիցներ, հիմա շարժման առաջիկա անելիքների մասին, նախայս հրապարակում տեղադրված վրաների մասին, գիտեմ, որ այս թեմայով հարցադրումները շատ են, կարծիքներն էլ տարբեր, բայց պարզ իրողություններ կան, որ պետք է հաշվի առնել. Եվ դրանցից ամենակարևորը այն է, որ ամեն բան շատ հստակ պետք է ծառայի իր նպատակին։ Սիրելի հայրենակիցներ, մենք վրանային ավանը հիմնեցինք մշտական գործող հավաքատեղ հասցե, ինչպես նաև դիմադրության առաջին օջախը ձևավորելու համար։ Մենք այդ խնդիրը լուծել ենք գիշեր ցերեկ այստեղ հերթապայցում իրականացնող մեր գաղափարակից ընկերների, բոլորիս համատեղ ջանքերի շնորհիվ։ Ֆրանսիայի հրապարակը այլևս դիմադրության շարժմանն է պատկանում։ Անկախ նրանից այստեղ վրաններ կլինեն թե ոչ, և ոչ միայն Ֆրանսիայի հրապարակը, մեր ժողովուրդը արդեն նվաճել է Հայաստանի և Հայաստանի մայրաքաղաքի բազմաթիվ հրապարակներ։ Այս ողջ ընթացքում մենք ցույց ենք տվել, որ մեզ համար փակ փողոցներ գոյություն չունեն։ Այս պայդրությամբ կարող ենք վստահորեն պնդել, որ վրանային այս ավանը լիարժեք կատարել է իր գործը, որի համար շնորհակալ և երախտապարտ ենք այստեղ հերթապայցում իրականացրած մեր բոլոր արժանապատիվ հայրենակիցներին։ Դուք նվիրյալներ եք, աննկարագրելի գործ եք արել, բայց հիմա ձեր ներուժը մեզ այլ տեղերում է պետք։ Մենք առաջարկում ենք, հաշվի առնելով նաև մեր առաջկա մարտավարությունը, վաղվանից հավաքենք մեր վրանները, բայց միշտ նկատի ունենալով ցանկության և անհրաժեշտության դեպքում, եթե գտեք այդ բան նպատակահարմար, երկու ժամ հետո ցանկացած հրապարակում, այդ թվում նաև այս հրապարակում, մենք կվերականգնենք վրանային ավան։ Մեր պայքարի ընթացքում մեր վրանային ավանը լրջագույն հարց է լուծել, բայց մեր պայքարի հետագա արդյունավետությունը վրաններով պայմանավորված չէ։ Ես գիտեմ, որ տարբեր խոսակցություններ են առաջանալու, բայց կրկնում եմ, մեր հետագա պայքարի արդյունավետությունը այս պահից սկսած վրաններով պայմանավորված չէ։ Ովքեր այլ բան կասեն և կխոսեն, շատ արագ կհամոզվեն դրա հակառակի մեջ։ Շարժման անելիքները, դրանց ուղված գործնական քայլերը պետք է բխեն առաջադրված նպատակներից և խնդիրներից։ Շարժման հետագա ծավալման արդյունքում պետք է պայմաններ ստեղծել։ Առաջին, որպեսզի կանխենք կենսական զիջումներ պարտադրող կապիտուլացիոն նոր պայմանագրի ընդունումը, բացառելով առանց ժողովրդի անմիջական մասնակցության որևէ համաձայնության կայացում։ Երկրորդ, հաստենք Նիկոլի հեռացմանը հրաժարականին կամ պաշտոնանկության միջոցով։ Պայքարը այս երկու ուղություններով զուգահեռ պետք է լինի, զուգահեռ և իրար փոխ լրացնող։ Սիրելի հայրենակիցներ, շարժման որակական, քանակական մակարդակն է, որ ի վերջո կանխորոշելու է
մեր պայքարի արդյունավետությունը։ Հետևաբար, թիրախային, հստակ, պլանավորված քայլերով ու գործողություններով պայքարը շարունակում ենք որոշակի փոփոխությունների ենթարկելով պայքարի և եղանակի ձևերի մեջ։ Այս առումով մեր առաջիկա անելիքներն ու գործնական քայլերը միտված են լինելու հետևյալի։ Խնդրում եմ ուշադրություն։ Առաջին, ամեն շաբաթյա միջոցառումը, այդ թվում փողոցային ակցիաներ, ոլորտային և թեմատիկ խնդիրների մասնագիտական քննարկումներ, պարտադիր ժամանակացույցով և գրաֆիկով ժողովրդային հանդիպումներ, շաբաթական առնվազն, նշում եմ հատուկ, նվազագույնը, հանրահավաք, երդ և փողոցային ակցիաներ։ Երկու, շարժման տարածքային և ճյուղային ստորաբաժանումների ձևավորում, այդ թվում, Արցախում և Սփյուռքում։ Երրորդ, հանրության լայն շերտերի, այդ թվում, գիտական, կրթական, հոգևոր, մշակութային, գյուղացիական, բիզնես շրջանակների, երիտասարդների հետ հետևողական աշխատանք։ Հինգերորդ, հստակ չափորոշիչների վրա հիմնված կադրային բանկի ձևավորում։ Հատկապես նոր սերնդից նաև Սփյուռքի մասնագիտական ներուժի ներգրավմամբ։ Վեցերորդ, մարզերում շարժման կոորդինացիոն խորհուրդների և կոմիտեների ձևավորում։ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացումների և միջազգային կազմակերպությունների հետ ծրագրավորված աշխատանք։ Եվ 8-րդ, ապօրինաբար ձերբակալված և կալանավորված շարժման մասնակիցների իրավունքների պաշտպանության ուղղությամբ հետևողական աշխատանք։ Սիրելի հայրենակիցներ, ամփոփելու և ավելի պարզ ասացներս ձևակերպելու համար, ինչ ենք անում, փողոցային պայքարը շարունակվում է իր ինտենսիվությամբ որոշակի փոփոխությունների ենթարկվելով, դրան զուգահեռ գիշեր ցերեկ քայլեր ենք ձեռնարկում շարժումը ամբողջ Հայաստանում, Սփյուռքում և Արցախում ընդլայնելու ուղղությամբ։ Այս ամենի զուգահեռ, խնդրում եմ ուշադրություն, պետք է պատրաստ լինենք, որ առաջիկայում կարող են տեղի ունենալ վճռորոշ զարգացումներ և շարժումը պետք է շատ արագ և օպերացիվ արձագանքի հակազդեցություն ցուցաբերի և անմիջապես վերադառնա 24 ժամվա ռեժիմին։